Partisi de Armenian Gamer, Javier Sezan Chat Noragan Vortuk, Kajamanakum, Havaketin Karasun Papishchik, Evalumem Konkursima Karantelem, Mus Masnagis Nedin, Yes, Antas Konkursin Muzlatarka Pailagis, Sarketi Yedanagar, Isk Sark Hamos Veluamar, Yes, Matsuskadon. Aha, I'm Sarket, yes, the Armenian Gamer. Այսինքն ես եմ սարքել, ուղարգել եմ ինտել տարել է, եթե ուզում եք տեսնեք, որին կտարել է սերտանըկա, ուրեմին ես Մուզլատարկա Փայլակի յուտուբի սիրկեն թողնեմ ապրսանյան, իսմ են կնացիկ կոնկուրսին, ես կրանցեցի մյուսներին, հիմա կրանցեցի. Ռիկս դուսելա, առաջ տեղ եք ստանա տանգի իկսի, իմ վայտ իսկ եգրորդ տեղը լոգին պախսայտ տանգի իկսի, իսկ եթե ուզում եք իմ վայտի կամ սայտի տեղը կարամ ենտանը կար սարկեմ, մանայն գոշելի, Եթե ավակի 50 պատպիշտիկ դորիս կալ եմ կոնկուրս ու ով հաղտեց կկովազդեմ մերա ալիկը։ Ես այս կոնկուրսի անոնսը չարեցիմ, որով հետ եմ իմաս չտեսա անոնսանը։ Ավենք, մգգը, Ահաս գեյնի, ինկի իմ առաջին պատպիշտին է, անձանով մարդա։ Հարման գիմնակոր մոդերոն, մնաց երեք հոգի։ Զարոյնը սումվեցի ծուրիք չորս, եվ հիմա նայք, ով առաջիով եկրոր տեղ տեղի։ Սպարդակ Պաղեյանը ստանգի իկսի սայտ կամ էլ եթե ուզում է նրանք սարկեն ենտանը գար, նույն էլ տիգրանը, պաս տիգրանը կստանը տանգի իկսի ինվայտ և եթե ուզի ես նրան նույնպես կսարկեն տանգի իկսի ինվայտ տեղը կսարկեն ենտանը գար յուտուբի համար, ես պատրաստել այսօրվա համար այս կանը, Stay tuned, my dude.